Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Հայազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ իրավաբան Արմեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր հյուրության համար։ Պարոն Խաչատրյան, խոսելով Արցախյան հակամարտության եւ Արցախի ներկայիս կարգավիճակի, հա, վիճակի վերաբերյալ, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը այսպեսի ձևակերպում է տալիս, որ իրավիճակը աննելանելի չէ։ Իսկ նախկին արտգործնախարար Վարդան Ասկանյանն էլ բավականին ուշագրավ առաջարկով է հանդես գալիս, առաջարկում է իրեն եւ փորձ ունեցող մասնագետների լիազորություններ տալ, որպես իրենք փորձեն շտկել իրավիճակը 3 ամսում, եւ այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմակիցները պետք է չխոսեն, պայմանը սա է եւ հնարավոր կլինի ինչ որ բաներ փոխել, ինչ որ շտկումներ մտցնել։ Ինչ եմ հատկապես ձեզ տալիս այդ հարցը, որովհետև եթե Ռոբերտ Քոչյանին եւ Սերժ Սարգսյանին հանենք, ապա Վարդան Ոսկանյանը այն գործիչներից է, որին թերևս առաջին նախագահ եւ հակամենից շատն են քննադատել եւ հատկապես արտաքին քաղաքականության համար։ Հիմա հետաքրքիր է քննել նրա առաջարկը հատկապես ձեզ հետ։ Այդ մենք որ ասում ա էլին հումոր, որ կեսը ճշմարտություն չլինի, ասեմ, լուրջ ճշմարտություն կա, եթե անգամ այդ թիմը չստեղծվի, այլպես Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը 3 ամիս սուս մնան, իրավիճակը զգալիորեն կլավանա։ Այնպես որ շատ լուրջ նախապայման առաջ քաշում Վարդան Ոսկանյանը, որ ու այստեղ այդքան անելանելի վիճակը թե չէ, այս չի հարցը, թե արդյոք 3 ամիս կոնե այդ հարցով լուր կմնա այդ քաղաքական ուժի իր ղեկավարի հետ կամ իշխող ուժը։ Ինչ վերաբերում է այդ առաջարկին, նախ Սերժ Սարգսյանի անելանելի չի, կարծեմ Սերժ Սարգսյանից առաջ մի քանի անգամ ձեր եթերում ես էլ եմ ասել, որ իսկապես հույսի շող կա կամ հույսի, այսպես ասել, բայց առաջին նախագահը չի ասել, հազարներություն։ Առաջին նախագահն էլ է ասել, պարզապես առաջին, ընդհանրապես մեր խոսույթի մեջ այդ բանը, իրականությունները, ռեալությունները այնքան շատ են, որ դուք օրինակ իրավացիորեն այսպես ֆիքսվում եք այդ ռեալությունների վրա, որոնք բավականին դաժան են, բայց այն, որ մենք միշտ էլ ասել ենք, որ պետք է դերդերները փակել, լույսերը անջատել, այդ կարծում եմ, որ գաղտնիք չի ու առաջի անգամ չի, որ պետք է ասենք, իսկապես մենք չենք համարում ամեն ինչ կորցրած։ Այո, մենք համարում ենք, որ մենք կորցրել ենք շատ-շատ, ինչը կարող ենք չկորցնել, 21 թվականից հետո որևէ բան չի արվել, կորցրածը եղածը պահելու ու կորցրածից ինչ-որ բան հետ բերելու համար, որևէ քայլ չի արվել, ու կարծում ենք, որ այս ընթացքը մեզ տանելու է նոր կորուստների այս իրերի դասավորությամբ։ Դրա համար այստեղ գլխավոր խնդիրն այն է, որ Վարդան Ոսկանյանի ասած, իսկապես կարելի է դեռ ինչ-որ բան փրկել։ Համաձայն եք Վարդան Ոսկանյանի հետ։ Ես ասում եմ, այս դեպքում մենք համակարծիք ենք, այսպես կարող ենք ասել։ Ինչի կոնգրեսը հրապարակային ձեռք չի մեկնում այդ առաջարկությանը։ Գիտեք, նմանատիպ առաջարկներ կոնգրեսի ներուժը, ինտելեկտը, գիտելիքը եւ փորձը։ Նմանատիպ առաջարկներ ներառյալ կոնգրեսի ինտելեկտը, ներուժը, գիտելիքը, փորձը օգտագործելու Առնվազ Ղարաբաղյան խնդրի կոնտեքստում 2 անգամ ամենաբարձր մակարդակով եղել է կոնգրեսի կողմից։ Առաջինը պատերազմի ընթացքում, երբ որ նախկին նախագահները դիմեցին Նիկոլ Փաշինյանին, լիազորություններ, բարձր լիազորություններ ստանալու եւ փորձելու վիճակին օգտակար լինելու համար, եւ երկրորդ անգամ, երբ նորից Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկներ նախկին եւ գործող առաջնորդներով կամ ղեկավարներով օգտակար լինել այս իրավիճակից դուրս գալու համար, 2 դեպքում էլ առաջարկները մերժվել են,
Ca mănăsle în arcahvață. Arcahvață ce vor opete, asta e ucen. În mec arar ca azur ca în tarapes, vor te ven mec e hantirner, patriaz, ca un nesnel. De patriaz mi orinet, ai simt că e mai format ca met hantri șurci. Avac pe lan în arar ca azur. Am făcut în canale că mi-ai spus hartam. Ես որպես Հայաստանի քաղաքացի արդյոք իրավունք չունեմ սկեպտիկորեն վերաբերվել ինչ-որ մի բան փոխելու առաջարկներին։ Էլ ինչ պետք է փոխվի, հատկապես ես հիմա ասվածը, ես հիմա ասածը հաստատվում է Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների դիրքորոշումներով։ Ինչ պետք է փոխվի։ Նայես թե դուք ինչ եք ուզում փոխեք։ Հիմա իմ կարծիքով բան փոխելը հետեւյալն է. Սպառնալիքը վերացնել Հայաստանի սուվերեն տարածքից կամ տարածքի նկատմամբ եղած սպառնալիքը վերացնել եւ երկրորդ Լեռնային Ղարաբաղի կապը վերականգնել Հայաստանի հետ ընդ որում նույն բանը Փաշինյանն է ասում, հա, կներեք։ Ասում է չի անում։ Ես խոսում եմ անելու մասին, թե ինչա պետք անել իրավիճակը փոխելու համար։ Մենք այսօր ունենք երկու սպառնալիք Արցախի հայաթափում ու Հայաստանի սուվերեն տարածքների անեքսիա։ Չեմ կարծում, չի անում, որովհետև չի ուզում, միգուցե դժվար է դա կյանքի կոչելը, միգուցե անհնար է։ Գիտեք, ես էլ երբ որ առաջ անգամ փորձեցի 80 կիլոանոց ծանրաձողը բարձրացնել, հասկացա, որ այդ իմ գործը չի։ Պետք չի։ Գնացի ընդունվեցի պատմության ֆակուլտետ մի քանի տարի հետո։ Հասկացա, որ ծանրացող բարձրացնելու համար իմ տվյալները չեմ բավարարում։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը, նախ ինքը որտեղ այս Վարդան Օսկանյանի ասացի մեջ ռացիոնալ բանը, այդա որ բոլոր ուժերը, ովքեր որ կարող են, հա, ովքեր որ գիտակ են Ղարաբաղի հարցից, նյուանսները գիտեն, ընդ որում Վարդան Օսկանյանը փորձագիտական մակարդակով Ղարաբաղ իմացողներից մեկն է։ Եղել է փոխարտ գործնախարար, ինչնորում, այո, առաջի մեր իշխանության ժամանակ փոխարտ գործնախարար էր եւ շատ լավ տիրապետում էր Ղարաբաղի բանակցային գործընթացին։ Դրանից հետո Ռոբերտ Քոչարյանը 10 տարվա արդ գործնախարար։ Արդ գործնախարար, այս իր քննադատության մասն է։ Ողնուցուցով գիտի։ Ողնուցուցով գիտի, ու բայց հենց այս իր քննադատության բա բա որ այդքան լավ տիրապետում էիր, գիտեիր, բոլոր նյուանսները գիտեիր, բայց գյոզալ 10 տարին ինչի՞, որ շեփին չհամոզեցիր, որ պետք է օր առաջ լուծել։ Իշխանությունը հակադարձում է, ասում է Վարդան Օսկանյան, դու ունեիր այդ 10 տարին։ Ես ունեմ, ասում։ Չէ, բայց այդ չի նշանակում, որ եթե Վարդան Օսկանյանը առաջարկելու է որևէ մեկը, այ եթե այս իշխանությունը ժամանակին հասկանար, հա, որ իրեն Ղարաբաղի հարցով աջակցում են, օգնում են մարդիկ, ուժեր, կազմակերպություններ, փորձագետներ, ովքեր իրենցից բազմապատկին ցանկացած բանով ավել արդեն գիտեն, որտեղ իրենք իրենց իմացությունը զրո է եղել Ղարաբաղից։ Մինչև հիմա թիվ 1 բանակցողը չի տիրապետում հարցին։ Ու եթե ի սկզբանե ընդունեին այս ու միանգամից չգնային այդ նախկին, այս թալանչի, այս թալանչին չի կարող Ղարաբաղի հարցը շատ լավ իմանալ։ Ամենալավը օրինակ աշխարհում իմանա։ Այդ մի հատկությունը մյուսի հետ ի՞նչ կապ ունի։ Այստեղ այդ ռացիոնալ բանն է, որ այն բոլոր այն ուժերը, ովքեր որ տիրապետում են Ղարաբաղի հարցին, այո, կարող են խորհրդատվական կամ անգլիազորությունների դեպքում արդեն շատ ավելի գործնական օգուտ տան, բայց ես ասում եմ, ես ընդհանուր այս կոնտեքստը բան չեմ ընդունում, իրական, իրատեսական չեմ ընդունում, որտեպ երկու խնդիր կա, նախ ես իշխանությունը մի քանի անգամ ցույց է տվել, որ այդ մեծ ամտության դոզան թույլ չի տալիս այդ բաների գնալու համագործակցության եւ այլը, ու երկրորդ, իսկ արդյոք ես իշխանությունն ուզում ա, որ փոխվի իրերի ընթացքը, իմ մոտ կա ես կասկածը։ Ինչի պետք է չու։ Դե չգիտեմ։ Այդ չուզելը ի՞նչ է։ Նախորդ բաներից է գալիս, եթե չէր ուզում, ինչի չգնաց բանակցություններ, եթե չէր ուզում, ինչի չկազմակերպեց պատերազմում պաշտպանությունը, ես Օնիկ Գասպարյանի այդ բանը կարդացի, վստահում եմ այդ գրվածին, հա, այդ պատերազմը։ Այդ տեքստին վստահում եմ, բերված փաստարկներին վստահում եմ,
Բանը խաչատրյան, լավ, դիվանագիտությունը կարողագույն գործիք կարան, դրա հնարավոր չի, բայց այդ ինչ դիվանագիտություն պետք է կիրառվի, որ այլևս օրինակ միջազգային խաղացողները դադարեն Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, այդ ինչ դիվանագիտություն պետք է կիրառվի, որ Ադրբեջանը ստիպված առանց կրակոցի հեռանա Հայաստանի Հանրապետության տարածքներից եւ այլն։ Դե մոտավորապես այսպես, օրինակ պետք է Երցինին հասկանալ, որ հայ ժողովրդի Արցախում ապրելու իրավունքը շատ կարևոր իրավունք է։ Ելցինը վաղուց մահացել է։ Նոր Ելցինն է պետք գտնել։ Ես դուք հասկացաք, ես ի՞նչ նկատի ունեի։ Որ Ելցինը, նայեք, Ռուսաստան ախր մեկ-մեկ այս բան մեջ հակառուսական այդ բաները, այ Պուտինը հեսա որ մեռնի, այ Ռուսաստան չկա այդ բան։ Կայսրությունները առաջի օրը գծում են իրենց բանես, գիծը ում ուզում եք տարեք դրեք այդտեղ, հա, տարդիր այդ ցարի գահի վրա, ինքը այդ կայսրության շահերն է սկսում։ Բայց Ելցինը Ռուսաստանը տարվում է Պուտինը Ռուսաստանի։ Կտարբերվի ուրիշ բաներով, չգիտեմ, տրանսպորտով, ռեսուրսների բանով, հա, այնտեղ մի քիչ կրիմինալներ շատ, մի քիչ դեմոկրատիաներ ավել, այդտեղ կրիմինալը քիչ է, դեմոկրատիան պակաս է, ես չէ, հազար բանով, բայց այդ պետությունների այնտեղ շատ սեղմ այդ բաները, բայց մի հատ նայեք, օրինակ Ուկրաինայի հարցով, իսկ Ելցինը ի՞նչ դիրքորոշում ուներ Ուկրաինայի հարցում, որ խնդրեմ համեցեք մտեք ՆԱՏՕ, ՆԱՏՕ-ի ռակետները բերեք դրեք։ Ուզում եմ դիրքորոշումը չէր տարբերվում։ Շատ տարբեր։ Չէր տարբերվում։ Չէր տարբերվում։ Դեմոկրատ Ելցինի ու օրինակ ըստ ոմանց կարծիքի, հա, ենթադրենք, օրինակ, ենթադրենք բռնապետ Պուտինի դիրքորոշումը Ուկրաինայի հարցում եղել է նույնը։ Ես վերջերս այդ հին հարցադրույցն եմ ճույց տալիս, նույնիսկ Անատոլի Սաբչակի դիրքորոշումը այդ կանա չի տարբերվում։ Ախր մեր ժողովրդը չի հասկանում։ Ամենահայտի դեմոկրատը։ Այո, մեր ժողովրդի համար ընկալելի չի, որ այդ կայսրությունները հիմա ինձ տարեք, այ ինձ տարեք դրեք Ամերիկայի նախագահ Կարպիս Փաշոյանի, Ռուսաստանի նախագահ, Ուկրաինայում իրավիճակը այս պահին չի փոխվի։ Որտեւ ես սկսելու եմ արևմտյան շահը հետապնդել միանգամից, դուք սկսելու եք ռուսական շահը հետապնդել միանգամից։ Պարոն Խաչատրյան, կարծում եմ, ես ձեր հարցին պատ, ուզում եմ ասեմ, որ այդ մեծ խաղի կանոնների մեջ բան չի փոխվում, թե ով է պետության ղեկավարը։ Ֆրանսիայի բոլոր նախագահները շատ բարեհամբույր են եղել հայ ժողովրդի նկատմամբ։ Մարդկային գործոնը այնուամենայնիվ նշանակություն ունի։ Մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ։
Հատկապես մեր տարածաշրջանում ես, ասիական ռեգիոնում մարդկային հարաբերությունները շատ կարևոր են, որովհետև եթե չլինեին Տեր-Պետրոսյանի եւ Ելցինի, Բազգեն Սարգսյանի եւ պաշտպանության նախարարի հետ անձնական հարաբերությունները շատ ման կարա եւ չլիներ։ Բայց այդ հարաբերությունները չէր կարա հակասեր, օրինակ, պետական շահին, հա։ Ենթադրենք, պատկերացրեք, որ Հայաստանի պետական շահը պահանջում է, որ մենք Իրանի հետ շատ լավ հարաբերություններ ունենանք, բայց օրինակ բանի առաջի դեմքերի իրար այդ սիմպաթիան չբռնելը այդ հարաբերությունները քանդի։ Չի լինում դա խաչը։ Այս հարցազրույցի ողանակությունը հոդս է ցնտում, եթե կողքին դիտարկում ենք պատգամավորներից մեկի Մարիա Խաչատրյանի Մարիա Կարապետյանի վերջին հայտարարությունը, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, համարման միտք ամիսներ առաջ ասելուսի ժամանակ հայտնել է նաև Նիկոլ Փաշինյանը, որ Մարիա Կարապետյանը մի քիչ ավելի ուղիղ էր, ավելի հստակ էր, եւ այն ինչ որ մենք քննարկում ենք, հիմա ես դուք իմ նախորդ հարցը որ տվել եք, դրա պատասխանն եք հիմա բանանում, ես թողեցի, որտեղ գիտեի որ կգա այդ, տեսեք իսկապես իրանք ինչի են ուզում, արդյոք ուզում են իրավիճակը փոխեն։ Ու եթե ուզում են փոխեն, միայն մի ուղղությամբ, ամեն ինչ տալու տրամաբանության մեջ։ Իսկ ուզում են միակ հնարավոր ճանապարհն է ապահովելով անվտանգության մեխանիզմներ։ Սկզբից մեխանիզմներն են ասում, հետո մենք հասկանում ենք դա ոնց է։ Հիմա ո՞րն է այդ մեխանիզմը։ Ես ճանաչենք, լավ, ես էլ հետը ճանաչվեմ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Որն այն մեխանիզմը, որը ապահովելու է Լեռնային Ղարաբաղի բանակցում են։ Ուրեմն, երբ որ մեխանիզմների մասին կբանակցեն, կավարտեն, մենք կիմանանք այդ երաշխիքը որն է, օրինակ, հա, չգիտեմ, բան, սկանդինավյան խաղաղապահ ուժերը, Ադրբեջանը կասի, իրանք կգան կանգնեն, ես ձեզ երաշխիք։ Միացյալ Նահանգների խոսքը երաշխիք չի։ Ինձ համար որևէ պետության խոսք զրո արժեք ունի։ Եթե այդ խոսքի հետևում կանգնած չեն, ուրեմն, իրական երաշխիքներ, իրական մեխանիզմներ։ Վաշինգտոնի ներգրավվածությունը երաշխիք չի, հղում անելով դեսպան Քրիստինա Քվինի վերջին հարցազրույցին, որտեղ ինքը հույս հայտնեց, որ արցախցիները կկարողանան անվտանգ եւ երջանիկ ապրել, եթե ճիշտ եմ ճշտում Ադրբեջանի կազմում։ Դուք հիշում եք, քանի անգամ կոչարեց նույն նաեւ իթիվս մի շարք հզոր գերտերությունների նաև Միացյալ Նահանգները, որ Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանցիները պիտի հետ քաշեն իրենց ռազմական ուժերը։ Մի քանի անգամ ա եղել կոչը, հետ քաշել են գոնե 1 մետր։ Հիմա ես նույն խոսքը, այդ խոսքը ասում ա երջանիկ կապրեն։ Դրա երաշխիքը որն ա, հիմա որ դուք գնում եք բանկ, բանկին ասում եք, ինձ տվեք 1 միլիոն դրամ փող, ես երջանիկ եմ ուզում ապրեմ, բանկը ասում է, սիրով կտանք, տվեք մեզ երաշխիք, չէ՞։ Այսինքն աշխարհը երաշխիքներ, մանավանդ այս պարագայում, երբ որ խոսքը 120,000 մարդու, կենթանի մարդու կյանքին է վերաբերվում, այդ երաշխիքները պետք է լինեն ավելի քան ռեալ։ Բայց ես մի բան եմ ուզում ասել, վստահելի, որպես թեմայի շարունակություն, հետևելով կոնգրեսի եւ առաջին նախագահի մտքերի տրամաբանությանը, ըստ վերջերս այլուրում մի հատ բաներ նյութեր հրապարակվել Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, կարծիքներին հայտնում ամերիկան նախկին դիվանագետներ, եւ եզրակացությունը հետեւալն է, հիմա այս տեքստը չեմ ուզում վերարտադրել, ում հետաքրքրիա թող մտնի կայքում նայի, եզրակացությունը, որ ԱՄՆ-ի համար Ղարաբաղան հարցը եւ տարածաշրջանը առաջնահերթություն չի։ Մի փոքր բան փոխվել է իհարկե, նորից Ղարաբաղի հարցը չի։ Ղարաբաղի հարցը արձարծելով, այստեղ մենք շատ ենք այս թեմային անդրադարձը ռեգիոնում, ուրեմն ազդեցության ոլորտների փոփոխության բանա գնում, հա, պրոցեսա գնում, կամ կա տենց նպատակ այդ պրոցեսը, այստեղ Ղարաբաղի հարցը Ղարաբաղը մարա դրամադարձել, այս բանի համար ամերիկացիները մի քիչ կարծես թե ակտիվացել են։ Ո՞ւմ համար մարա դրամադարձել։ Մեծ խաղացողների համար։ Կոնկրետ
ասում եմ, ես կարծում եմ, ով ուշադրի լսեց, շատ պարզ ասեցի ու կհասկանան, ազդեցության գոտիների փոփոխման պրոցես են ուզում իրականացնել Հայաստանը։ Մի հոգու համար մանրադրամ չի, և այդ մեկը Ֆրանսիայի նախագահ Մակրոնն է, գաղտնազերծված այդ հայտարարությունը Մարսելում, որ ասել էր, որ մեկը իմ չափ ոչ գործ չի անում Արցախի ինքնորոշման համար, այդ թվում եւ Նիկոլ Փաշինյանը, այս արտահոսքը եղավ դաշնակցության կողմից, Ֆրանսիան ոչ հերքել է, ոչ էլ հաստատել է, բայց այնուամենայնիվ Մարիա Զախարովան արձագանքեց այս տեղեկությանը, Ադրբեջանը Ֆրանսիայի դեսպանը կանչվեց ԱԳՆ-ը, եթե Ֆրանսիան չի հերքել, մենք կարող ենք մտածել, որ իսկապես Մակրոնը ասել է նման բան։ Նորից եմ ասում, ախր դուք պատմաբան եք, դուք գիտեք, թե պատմության ընթացքում հայ ժողովրդի մասին սկսած հին աշխարհի մեծագույն զորավարներից, իշխողներից մինչև Էմանուել Մակրոն ինչքան լավ բաներ են ասել մեր մասին։ Հերոդոտոսից մինչև Մակրոն։ Այո։ Ինչքան լավ բաներ են ասել մեր մասին, բայց ամեն անգամ, երբ որ մեր մասին լավ բան են ասում, դա մեզ ոգևորում է այն աստիճան, որ մենք մոռանում ենք, որ ցանկացած լավ խոսքի պիտի հետևի լավ արարք։ Մենք դեռ այդ լավ արար, ես կարծեմ մի անգամ նաև հրապարակային կարծիք հայտնել եմ, որ ինձ համար ավելի լավ էր, իմ կարծիքով, մեզ համար ավելի լավ էր, որ Ֆրանսիան մնար անկախ միջնորդի կարգավիճակում ու ավելի շատ օգտակար լիներ, քան այսպես միանգամից վերածվեց Հայաստանի դաշնակցի, և մենք այդ համանախագահների մեջ մի համանախագահ ըստ էության կողմ, մի երկիր ըստ էության կորցրեք։ Դե հիմա մեր մասին հրաշալի բաները ասում և մտահոգությունները հայտնում Ղարաբաղի հարցով։ Երևի դաշնակից է, իմ համար դաշնակիցը ունի այլ բաներ, հա, այլ պատերազմի ժամանակ ով ինչքան աջակցել մեզ, պատերազմը կանգնեցնելու համար ով ինչքան մեզ աջակցել։ Դաշնակիցները երզենք, զորք, փող, այնպես բաները, ոնց որ կա դաշնակցային հարաբերությունը, մենակ խոսքը չի, հա, տնավարի ասած։ Հա, դե ես հիմա ինչ անեմ, ես հիշեցնեմ, թե մեր ռազմավարական դաշնակիցը մեզ ինչքան զենք է տվել։ Իսկ աղա առաջարկում են մեզ, մենք չենք ուզում։ Զենք։ Ահա Ֆրանսիան։ Էլի են նույն բանի, այն երկու հարց հետ, որ գնանք, էլի այդ նույն կոնտեքստի մեջ է, որտեղ ես վստահ չեմ, թե մենք ինչ ենք ուզում, կամ արդյոք մենք ուզում ենք, մենք ունենք ծրագիր Ղարաբաղը։ Ահա Ֆրանսիան պարզապես Ռուսաստանը չի թողնում։ Ճիշտն ասած, ես եկել եմ այն համոզման, ոնց որ թե գնալով գալիս եմ այն համոզման, որ 21 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, երբ որ Ղարաբաղի հարցում ասում էր, որ մենք պիտի առաջնորդվենք անջատում հանուն փրկության ծրագրով, այդ դոկտրինով, ոնց որ թե քաղաքացիական պայմանագիրը նկատի ուներ Հայաստանից անջատելու մասին Ղարաբաղը, բոլոր գործողությունները Հայաստանից փրկվի Ղարաբաղը։ Այո, Հայաստանից անջատեն ու փրկեն, որտեղ ոնց որ թե ոչ մի քայլ չի արվում Ադրբեջանից անջատելու մասին ընդհակառակը 21 թվականից հետո, երբ որ այդ կոչով, այդ լոզունգով եկան իշխանության, բոլոր գործողություններն արվում է Լեռնային Ղարաբաղի խնդիրը առնվազն, հարցը ամբողջությամբ թաղելուն ուղված կոշտ քայլերով գնում են առաջ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Կհանդիպենք, լավ եղեք, պարոն Խաչատրյան։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Հայազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ իրավաբան Արմեն Խաչատրյանը, առայժմ։